նայում էի Ռուբենի լայվերից մեկը, շատ, երբ որ ասեց զրուցել եմ Դավիթի հետ, ինքը կարծում եմ շատ ճիշտ մոտեցում ա ցուցաբերել Դավիթին, ասելով, որ դու Աստծո ընտրյալ ես եւ այս ամենը, ինչ որ տեղի ա ունենում քեզ հետ, դու ընդունի որպես Աստծո կողմից քեզ տրված փորձություն։ Ես վստահ եմ, որ իրանք այնքան գիտակից երեխաներ են, որ այս ամեն ինչը անցնելու է, այն որ ասում է, էս էլ կանցնի, հա, այն մատանու վրա գրած, էս էլ կանցնի, բայց գոնե երեխաները նաև հնարավորություն ունենան իրենց ընկերների հետ նշելու իրենց ավարտական դասարանը։ Այս պահին դրա մասին շուտ ա խոսելու, ինչի, որովհետև իրոք իրենք շատ ծանր հոգեբանական վիճակում են, ինչքան էլ որ երկուսն էլ ասում են, որ այո, մենք մեր աղոթքները, մեր հոգևոր կյանքով մենք կվերականգնվենք։ Բայց դե իրանց այդպիսի երեխաների համար դա առողջական վիճակում Դավիթը, ես չեմ պատկերացնում, Դավիթը իր համար ինքը ինչքան է սպասել այս քննություններին, ինքը պետք է ընդունելության քննությունների մասնակցեր։ Բա ոնց է պարապելու այս հոգեվիճակում այս երեխաները։